Մերձավոր Արևելքում Միացյալ Նահանգների ուժերը սպասում են հարձակվելու հրամանի։ Reuters-ը գրում է, որ ռազմական գործողությունների տարբերակներ է քննարկում ամերիկյան կողմը։ New York Times-ը տեղեկություն ունի, որ ամերիկյան մեկ այլ Gerald Ford ավիակիրը եւ դրան ուղեկցող այլ ռազմանավեր Կարիբյան ծովից ուղևորվել են Մերձավոր Արևելք եւ Պարսից ծոցում միացել են Աբրահամ Լինքոլն ավիակրին։ Մենք տարածաշրջանում տեղակայել ենք մեր ուժերը մի պարզ պատճառով։ Հասկանում ենք, որ տարածաշրջանում մեր ուժերին կարող են սպառնալիքներ լինել։ Ուզում ենք համոզվել, որ ունենք բավարար կարողություններ դրանք պաշտպանելու համար։ Եթե Աստված մի արածցե դա տեղի ունենա, մենք կհետևենք օրենքին, բայց հիմա բանակցությունների հույս ունենք։ Օդում է կախված պատերազմի վտանգը, զգում են միջազգային փորձագետները։ Այդ հանգամանքը լավ հասկանալով է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին մեկնել Ժնև, Միացյալ Նահանգների հետ բանակցությունների։ Երեքշաբթի է Աբբաս Արաղչին Օմանի միջնորդությամբ անուղղակի բանակցելու Սթիվ Ուիթքոֆի եւ Ջարեդ Քուշների հետ։ Ես չեմ խոսելու Իրանի վրա հարձակումների կամ նմանատիպ ինչ-որ բանի մասին։ Նախագահը հստակ նշել է, նախընտրում է դիվանագիտությունը։ Մենք գործ ունենք արմատական շիա հոգևորականների հետ։ Մենք գործ ունենք մարդկանց հետ, որոնք աշխարհաքաղաքական որոշումներ են կայացնում մաքուր աստվածաբանության հիման վրա, եւ դա բարդ է։ Այսինքն ոչ ոք երբեք չի կարողացել հաջող գործարք կնքել Իրանի հետ, բայց մենք փորձելու ենք։ Իսրայելը դեմ է, որ նահանգները որևէ գործարք կնքի Իրանի հետ, սակայն եթե դա հաջողվի, պետք է զիջումների գնա Թեհրանը։ Վաշինգտոնից վերադառնալուց հետո հայտարարել է Բենյամին Նեթանյահուն։ Ես ասացի, որ եթե գործարք կնքվի, այն պետք է ունենա մի քանի բաղադրիչ, որոնք մենք կարծում ենք, որ կարևոր են ոչ միայն Իսրայելի, այլև Միացյալ Նահանգների, տարածաշրջանի ու աշխարհի անվտանգության համար։ Առաջինն այն է, որ բոլոր հարստացված նյութերը պետք է դուրս գան Իրանից։ Երկրորդ, հարստացման հնարավորություն չպետք է լինի։ Ոչ միայն հարստացման գործընթացը դադարի, այլև ապամոնտաժվեն սարքավորումներն ու ենթակառուցվածքները, որոնք թույլ են տալիս հարստացնել ուրանը։ Եվ երրորդը, պետք է զբաղվել նաև բալիստիկ հրթիռների հարցերով։ Միացյալ Նահանգները պարտադրում է Իրանին այլևս չարտադրել մեծ հեռահարության հրթիռներ։ Մյուս պահանջը տարածաշրջանում պրոքսի ուժերին աջակցություն չցուցաբերելն է։ Բոլոր պահանջները անընդունելի են Թեհրանի համար։ Փետրվարի 6-ի բանակցությունների առաջին ռաունդը լավ էր որակել Իրանը, քանի որ օրակարգում միայն միջուկային ծրագրի վերաբերյալ հարցեր էին։ Իրանագետները նկատում են, որ եթե կողմերը զիջումների չգնան, բանակցությունները վերածվելու են անարդյունք հանդիպումների եւ կրկնվելու է 2025-ի սցենարը։ Ամբողջ ուժով են Իրանին ճնշելու, հայտարարել է Բենյամին Նեթանյահուն։ Axios-ը հայտնում է, որ համաձայնության է եկել Թրամփը Բիբիի հետ, որ նահանգները փորձի կրճատել իրանական նավթի արտահանումը Չինաստան։ Գաներ Մովսիսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։